Այսօրվանից քրոնիկական եւ ուռուցքային հիվանդությունների բուժման որոշ դեղամիջոցները էժանացել են, խոսքը 800-ից ավելի անուն դեղերի մասին է, որոնց համար սահմանվել են շեմային կամ տեղեկանքային գներ։ Նոր գնային քաղաքականության արդյունքում վերանշված դեղերը կերժանանան միջինը 40%-ով։ Հետագայում նախատեսվում է գների առավելագույն սահմանաչափ սահմանել նաև այլ դեղերի վրա։ Ծրագրի համաձայն հատուկ բանաձևով հաշվարկված գների նոր համակարգը, որը հիմնված է Վրաստանի նման երկրների փորձի վրա, մինչև տարեվերջ պետք է ընդգրկի ամբողջ տեղագործական շուկան։